տարբեր շրջաններում եւ կախված փորձից, հասարակական տարբեր շրջաններում ստեղծված եւ կախված փորձի մեծությունից կազմակերպությունները գտնվում են տարբեր ինստիտուցիոնալ զարգացման մակարդակներում, ինչը նշանակում է, որ փորձառու կազմակերպությունները, ինչը որևէ քարոզարշավ իրականացնել եւ պետական կառույցների հետ երկխոսություն սկսել, պետք է փորձեն համախոհնել գտնել քաղաքացական հասարակության ոլորտում և հնարավորինս աջակցել թույլ հասարակական կազմակերպությունների շահերի պաշտպանության զարգացման խթանմանը, ընդհանուր առմամբ, որպեսզի կարողանան հետո միասնական ուժով գնալ և բարձրացնել ինչ-որ մի խնդիր, որը որ մտահոգում է հասարակության մեծ հաշվով։ Պակասում են հմտություններ շահերի պաշտպանության կոնտեքստում միասնականության գալը, որովհետև ոչ թե պետք է ներկայացնել դոնորին ծրագիր, որից հետո ծրագրին մասնակից դարձնել մի քանի ցանցերի, այլ պետք է սկզբից մասնակից դարձնել ցանցերի ծրագրի նախագծման շրջանում, որպեսզի երբ որ դու սկսում ես դրա իրականացումը, չպարզվի, որ դա մի կազմակերպության ծրագիրը և մնացածները, ովքեր կմիանան իրագործման փուլում արդեն, պարտավորություններ չեն կրում մեծ հաշվով, որպեսզի իրանք էլ զգան պարտավորություն որևէ գործողություններ իրականացման հարցում։ Կարծում եմ շահերի պաշտպանության ոլորտն այն ոլորտն է, որը որ դինամիկ զարգացող ոլորտ է, որ այն գործիքները, որոնք որ կիրառվել են տարիներ առաջ, քիչ ավելի քիչ արդյունավետ են արդի ժամանակաշրջանում, և նույնիսկ հնարավոր է, որ արդի են, բայց պետք է համատեղվեն ինչ-որ նոր գործիքներով, որովհետև զարգանում են ինֆորմացիոն տեխնոլոգիաները, կան նոր հարթակներ, նոր հնարավորություններ, որոնք հիմա համատեղելով հնի հետ կարողանում ես հասնել ավելի բարձր արդյունքին։ Շատ պետք է զգուշ լինել պետական կառույցների հետ առնչվելուց, միանգամից ոնց որ ասած կտրուկ շարժումներ անելուց, պետք է փորձել հասնել կոնստրուկտիվ երկխոսության։ Այ երբ որ չի ստացվում հարցը լուծել, բայց դու զգում ես, որ ինքը հասարակացության համար շատ ցավոտ խնդիր է, այս ժամանակ դու կարող ես գնալ արդեն ավելի ագրեսիվ գործողություններին, ու ագրեսիվ ասած ավելի ինտենսիվ նկատի ունեն։ Շատ մեծ սոցիալական գործընկերության ծրագիրը, երբ որ կառավարությունը ԱՀՌՑ ներկայ զարգացման ծրագիր, ներկայային զարգացման ծրագիր, ինք սոցիալական գործընկերությունն հաստատվեց, կառավարություն, քաղաքացիական հասարակություն ցանց եղավ, և մենք բավականին շատ հայցակարգ մշակեցինք, շատ լավ համատեղ ուժերով, բայց իրականացման ժամանակ արդեն ոնց որ թե մոռացվում են այդ բաները, կամ արդեն շատ մեծ, ինչպես, որ տարիներին դա եղել է, մինչև 2008 թվականը ԱՀՌՑ-ի ծրագիրն է, ռազմավարական ծրագիրը, այնուհետև ինչ-որ ծրագիր, որոշ բաներ եղավ, որոշ բաներ, բայց մենք շատ մեծ առաջընթաց ունեինք այդ ընթացքում, որ կարող էր հետագայում այդ համաշխարհային ճգնաժամն էլ ազդեց, որ մենք հենց կայուն զարգացման ծրագրի անցանք այդ ժամանակ, ընդհանուր ճգնաժամ եղավ և ազդեց նաև մեր հանրապետության վրա, և ազդեց նաև կառավարություն, քաղաքացիական հասարակություն, այդ որ պիտի շարունակական լիներ, ընդհատվեց, ու այնուհետև մոռացության է մատնվում հենց հիմա էլ, որ մենք ստեղծել ենք հսկայական այդ համագործակցության ցանց, ստորագրել են պետության հետ, կառավարության հետ, բայց դա մոռացությանն է ենթարկվում, ոնց որ թե նոր բաներ են ուզում ստեղծել, ինչու, որովհետև ձեզ կոնկրետ ձեզ ի՞նչն է խանգարում, որ դուք թույլ չտաք, որ կառավարությունը մոռացության մատնի, ձեզ դեր կարողությունների տեսանկյունից։ Մեր կարողությունների տեսակետից մենք շատ անգամ ենք հիշեցրել այդ մասին, անարձական կանգնած շատ բաներ, նաև հետևողականությունը երևի պիտի լինի քաղաքացիական կողմից ավելի շատ, միգուցե։ Այսինքն ձեր տեսանկյունից վիճակը, երբ որ գիտեք ինչ կա, երբ որ ընդհանուր, ասենք, ընտրական գործընթացներն են լինում, ազգային ժողովի ընտրություններ, արդեն ոնց որ թե ուրիշ ուղղվածություն է լինում, բոլորը միավորվում են ինչ որ մի բանի շուրջը, մոռացության է մատվում, խոստումներ են, տարբեր կարգի բաներ, որոնք հետագայում չեն
պաշտպանում պատասխանատվություն չեն կրում շատ բան, եւ կառավարական մարմիններն էլ ավելի փոփոխվում են, ասենք թե կառավարությունն է փոխվում, կազմն է փոխվում, ու մոռացան ամատում շահունակականություն չեն կարողանում ապահովել։ Իհարկե, այստեղ խաղ հասարակությունն էլ իր մեղքը բաժինը ունի, բայց ընդհանուր առմամբ համագործակցությունը պետք է անպայման համագործակցված աշխատել։ Այստեղ խնդիրը մեղքի բաժինն է, թե միգուցե քաղաքացիական հասարակությունը այդ կարողությունները չունի։ Կա եւ կարողությունները էլ այդքան չեն։ Ոչ միայն քաղաք հասարակության, այլ ընդհանրապես կարողությունների, պետական մարմինների եւ քաղաք հասարակության եւ համագործակցության շարունակականությունը պիտի ապահովի շատ բաներ, որ չի լինում։ Չեն կարողանում, այդ դա ամբողջ երկրի մասշտաբով է, էլի այդ ձևով։ Եթե խոշոր վերևույի կառույցներ, առաջին դեմքերը պիտի շարունակական անեն, չէ՞, այդ դրական տեղաշարժ շարունակեն զարգացնել, համագործակցությունը զարգացնել եւ ավելի խորացնել, ուրեմն շատ հարցեր կարող են լուծվել մի քիչ ավելի արագ, մի քիչ տեսանելի լինեն, որ շոշափելի լինեն։ Եթե ջնջվում է, նոր բաներ են ստեղծում շատ ժամանակ, մոռացում է հինը, կարծեք թե նոր բաներ են հայտնագործություններ են անում, նոր բաներ են ստեղծում, այնինչ պետք է շարունակել ընդամենը ստեղծվածը։ Մենք ունենք ահռոցի ռազմավարական ծրագիր, եթե հենց հիմա բարձրացնեք այդ փաստաթուղթը, շատ բաներ արդիական է, որ կարող է հենց հիմա շարունակվի դա շարունակել, դա ամբողջովին բոլոր ուղություններով տրված էր, շատ մեծ գործեր արված, բայց հետո դա արդեն մոռացության մատնվեց, ոնց որ նոր բաներ ենք ստեղծում, նոր ցուցանիշներ, որ ասենք Եվրոմիության հետ ասոցացման համաձայնագիր ես կնքում, ստանդարտներ, եվրոպական ստանդարտներ ես մշակում, ամբողջ այդ ուղղվածությունը անում ես, բայց հետո արդեն մոռանում ես, շուր ես գալիս, մտնում ես ԵԱՏՄ, արդեն նոր պահանջներ, նոր բաներ, նոր համագործակցություն, ամբողջ այդ ցուցանիշներն ես իջեցնում այն բարձր մակարդակից, իջնում ես ու արդեն չգիտես ինչքան կարող ես իջնել ու այդ իջածը հետո ինչ ա դառնում։ Այսինքն երկիր իր զարգացումն է, հետ զարգացում ա գնում, ուխանակ առաջ զարգանա։ Մենք դեռ չենք տեսնում դրա արդյունքները դրական։ Անընդհատ մենք մտածում ենք, որ հիմա լավ կլինի, հիմա լավ կլինի, սպասումներ, բայց սենց կայուն հստակ, որ իմանաս դու ուր ես գնում, ու չշեղվես մի անգամից, մինչև ես կողմ, հետո շեղվես մյուս կողմը, դա իհարկե ընդհանուր հասարակության վրա է ազդում և առավել ևս սոցիալական վիճակի վրա։ Մենք ուրեմն իրականացնում ենք կառուցողական երկխոսության վերաբերյալ ծրագիր, և վեց կազմակերպություններ են պաստորեն իրականացնում կոնսորցիումով այս ծրագիրը, որը ֆինանսավորվում է Եվրոպական Միության կողմից, դա տեղական 5 կազմակերպություններ, և մի գործընկեր ունենք Չեխիայից, Չեխական Ագորա Սենտրալ Եվրոպ կազմակերպությունն է, և 3 տարով է ծրագիրը իրականացվում, մինչև 2019 թվականի առաջի կեսը, չէ՞, կարծեմ 34 ամիս, մի քանի կոմպոնենտներից է բաղկացած, առաջի կոմպոնենտը մենք հիմա ոնց որ իրականացնում ենք, դա տարբեր հասարակական կազմակերպությունների հետ հանդիպումներն են, ֆոկուս խմբերն են, խնդիրների վերհանումը, այսինքն քարտեզագրումն ենք իրականացնում, և շուտով երևի անմի 1-1.5 ամսվա ընթացքում նաև զեկույց համապատասխան կհրապարակենք, թե մեր ուսումնասիրության արդյունքներով ինչպիսին է վիճակը քաղաք հասարակության Հայաստանում և ինչ հիմնախնդիրներ կան, բրանից բացի է գործարկվելու են ուրեմն այդ ինկուբատորները, որոնք Երևանում են գործելու և 4 մարզերում, այդ ինկուբատորների հիմնական նպատակն է լինելու տարածքով, ասենքա տեխնիկայով աջակցելան կազմակերպություններին, այսինքն գորմեր գրասենյակներում կարողանան կազմակերպությունները, որոնք դա կարիք ունեն, օգտվել գրասենյակային տարածքից, տեխնիկական միջոցներից, ինտերնետից, բացի դրանից կազմակերպվելու են նաև վեբինարներ։